Pascola Dolori Popcorn. Lava, bilası. Teyma jura katrara voce. Să pe ce-o vrei să apura, nu? Pe ce vrei să te era cu să te urmăță. Apoi, eu vor să puceale de-a fosul, apoi m-a văzut că e încă nu. E ziua năstră. Că nu năstră, că ce vrei să mulțumă, e ziua lentrăvare, lor. Աստուն գիտություն է ենքան զարգացել, որ կարող են մեզ ընդամենը մի հպումով մոցես գազ, լուզ, ջուր։ Եսի են է, սա գիզի է։ Իկեր ջանոյան, բացակաչուն եք։ Ոչ։ Ներս արի։ Եա։ Ինգիր ջանոյան, ձեր դասարանի գարիկը բավական չէ, որ դասի չի եղել, բացակայում է։ Նա կոտրել է դպրոցի պատուհանները։ Ինչու, կարող եք ասել, որովհետև իրեն դասվարը օգտագործել է ալկոհոլ։ Նա ոչ ադեկվատ մարդ է։ Դիլարան իսկապես չի կարելի վիրավորել, մանավանդ որ ես միշտ ստապ եւ ադեկվատ վիճակում եմ լինում դաս։ Իսկ Գարիկի հարցով ես ինքս զբաղվում եմ հենց այսօր եւ հաստատ կփոխատուցի իր ծնողը։ Գարիկ, հենց հիմա գնում ես տուն եւ առանց ծնողի չես վերադառնում դպրոց։ Գնացիր։ Բավարարված է։ Այո։ Ընկեր ջանոյան, հուսամ դուք կլինեք սթափ վիճակում, կկարողանաք շատ արագ այդ հարցին լուծում տալ։ Այլապես ես կզրկեմ դասվարի պարտականությունից։ Հասկացաք։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Գարիկ բացակ։ Ուրա գարիկը, մանվել, ուրեմ ես իրա պատճառով դասվարությունից զրկվել, հավը երազում, որ եք էր ցանում մարգերում։ Հա, Անգեր ջանոյան, հենց նոր խոսացի հասնում եմ։ Ու մետ է գալիս, մորդ է որ։ Մոր հետ է գալի, իտե պասը մի կպապա չունի։ Նրան մեր կախնիք ասեմ, իրա մայրը ձեր հանդեպ անտարբեր չի։ Իրա մայրը որդ է ինձ տեսել, որ մետր անտարբեր չէ լինի։ Ծնողական ժողովների ժամանակ։ Ես որ գնում Գարիկ ես տուն, իրա մայրը միշտ ասում է, երնեք այն կնոջը, որ կդառնա ջանոյանի կինը։ Լավ, ոնց որ դու շատ ես խորանում, դավայ գնա դուս։ Հետարքի մանա ասես, ես։ Հիմա այստեղ սպասի, մտնեմ տենամ այդ ինչ ա եղել, որ այսպես հրատապ կանչել եմ։ Մամ, ասացի բան չի եղել։ Հիմա կբացվի։ Հն, ասացիր։ Հա, ասացի, մենակ տնույթ ոնց էր խառնվել։ Ջան, դզեց, ես այդ ջանուանը մորանում է պատուան ջարդելու մասին։ Ընկեր ջանոյան, արդեն երրորդ անգամ եմ ասում, բարև ձեզ։ Հա, բարև ձեզ։ Հիմա կասեք ինչի համար եք ինձ կանչել։ Գիտեք, անկեղծ ասած ես շոկի մեջ եմ, ինչու եք միջև հիմա ինձ արես թաքցնում։ Ինչը։ Ասեմ ձեզ, որ պետք չէ ձեզ գցեք պեչելու մարգերը։ Մանավանդ որ երկուսս էլ արդեն հասուն մարդիկ ենք։ Վերջապես կասեք ինչի մասին է խոսքը։
Այդիկ եթե նման բան կար, կարող եք ծնողական ժողովից հետո մոտենալ ինձ, կամ սպասեք ծնողական ժողովը նավարտվի, մենք կարանձնանայք խոսել։ Ինկեր Ջանոյան, խնդրում եմ բացեք փակագծերը։ Իհարկե, իհարկե դուք ճիշտ եք, պետք է բացեմ փակագծերը։ Եթե անկեղծ, ասեմ, որ ես էլ արդեն անտարբեր չեմ ձեր նկատմամբ։ Ինչ? Գիտեք, պետք չի ձևերթապել, ես գիտեմ, որ դուք ինձ սիրում եք։ Բյոտ զնաչտ լյուբիտ։ Ասիշ լինեք, դի պահվացքա։ Ձե պայուսակը։ Ես դրսից կվերցնեմ։ Չի հասկացա։ Ինչ է այստեղ կատարվում։ Իսկ ես հասկացա, հասկացա, որ Գարիկը գենետիկորեն քաշել է մորը, երկուսն էլ հակված են պատուհան կոտրելու։ Ինչ եք խոսում, ես միշտ